Մինչև Օլիմպիադան մենք ունենք 12-օրյա ուսումնամարզական հավաքներ Ծաղկաձորում, որտեղ հիմնական նպատակը յուրաքանչյուրս փորձել հավաքում մարզավիճակ ձեռք բերել և փորձել հենց Օլիմպիադայում յուրաքանչյուրս մեր մաքսիմումը անել. Առանձնապես այդպիսի նպատակներ չենք դրել, որ պետք է հաղթենք Օլիմպիադան կամ մրցանակային տեղ գրավենք, ուղղակի յուրաքանչյուրս շատ կարևոր ենք համարում, որ մաքսիմալ նվիրվենք, փորձենք անել այն ամենը, ինչ մենք կարող ենք. Իհարկե հիմա տպավորությունները, զգացողությունները շատ մեծ են։ Կապվելի համար սա երևի թե արդեն սովորական է դարձել, բայց ես նախկինում երբեք հավաքականից շատ քիչ եմ հանդես եկել, իսկ նման հաջողություն հավաքականի կազմում ես չեմ ունեցել, իհարկե տպավորությունները մեծ են առաջին շատ դժվար է անգամ խոսքեր գտնել նկարակերպես։ Իհարկե պետք է նշեմ Ուզբեկստանի հավաքականը, այդ տղաները ուղղակի մեքենայի պես խաղում էին, շատ դժվար էր և շատ եմ ցավում, որ ես ինքս այդ մաչում հնարավորություն ստացա խաղալու, բայց ցավով պարտվեցի։ Ես իհարկե փորձեցի լավագույնը անեմ, բայց այդ պահին իրանք ավելի շատ էին հասկանում։ Դե իհարկե հասկանալի պատճառներով այդ մաչը միշտ որոշակի լարվածությամբ է ընթանում։ Տղաները հենց սկզբից կապվել մամեջարով որոշակի սխալներ թույլ տվեց սկզբնախաղում և կապվել հենց սկզբնախաղից արդեն հնարավորություն չտվեց հետ վերադառնալ խաղ մամեջարովին և իհարկե չորրորդ խաղատախտակի վրա Ռոբերտը ոչ մի հնարավորություն չտվեց Աբասով։